Պարոն Աբրամյան, այս հանրավակի ժամանակ է հաշխնջում, որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը չունի իշխանություն։ Ուզում եմ հարցնել, Արցախում կա այս պահին իշխանություն եւ արդյոք Արայիկ Արսյանյանը իրացնում է պետական իշխանությունը։ Արցախում այս պահին, եթե կարճ բնորոշեմ, քաղաքական ճգնաժամ է, որը պայմանավորված է հետպատերազմական իրավիճակում ստեղծված իրադրությամբ։ Այդ պատերազմյան ժամանակահատվածում քաղաքական ուժերի տարբեր քաղաքացիական նախաձեռնությունների միջև կոնսուլտացիաների գործընթաց սկսվեց, որի նպատակը ազգային համաձայնության կառավարության ձևավորումն էր, դրված հստակ նպատակների, ծրագրերի եւ գաղափարի տակ։ Ըստ էության գործընթացը ձախողվեց կամ իրականացվեց խիստ մասնակի, եղան որոշակի այսպես ասեմ, նշանակումներ, պահանջներ ներկայացրած քաղաքացիական խմբերի կողմից, բայց մեծ առումով քաղաքական կոնսոլիդացիոն գործընթաց տեղի չունեցավ։ Այսօր էլ կարծում եմ, որ քաղաքական իրավիճակը ևս ճգնաժամային է եւ անհրաժեշտ եմ համարում, որպեսզի ժամ առաջ քաղաքական ուժերը նոր գործընթաց սկսեն։ Կարծիք կա, որ Արայիկ Հարությունյանի հրաժարականը, որը իր հետ կբերի նաև խորհրդարանի ծրումը, կարող է Արցախում իշխանության կորստի պատճառ դառնալ։ Դուք կիսում եք այդ մտավախությունը, այսինքն նոր ընտրություններ անցկացնել հնարավոր չլինի պարզապես։ Նայեք, ստեղծված իրավիճակը հուշում է, որ ցանկացած խոշոր գործընթացի գնալու համար անխուսափելի է նաև ռուսական կողմի հետ աշխատանքը, հաշվի առնելով մեն միջնորդական դերակատարությունը եւ Արցախում ռուսական ներկայությունը, որ այսօր կա։ Բայց կար նաև երկրորդ ճանապարհը, որը ի սկզբանե հետ պատերազմյան փուլում սկսել էին քաղաքական ուժերը, դա այս փուլում ոչ թե Արայիկ Հարությունյանի ամբողջական հերացումն էր, այլ ֆունկցիոնալ դերաբաշխումն էր, ենթադրում էր, որ խորհրդարանական խորհրդանի ղեկավարումը կդրվեր այլ ուժի, տարբեր քաղաքական պաշտոններն կնշանակվեին այլ քաղաքական ուժի ներկայացուներ։ Ի դեպ, նաև դրա արդյունքում էր, որ Վիտալի Բալասյանը նշանակվեց անվտանգության խորհրդի քարտուղար, դա այդ մեծ գործընթացի մի բաղադրիչն էր, որը միայն այդ մասով իրականացվեց։ Այսինքն, նաև կար այն ժամանակ, եթե չեմ սխալվում, դրված քննարկումներում, որ նաև լինելու էր որոշակի հռչակագիր, որով սահմանվելու էր նաև որոշակի լիազորություն, իհարկե ինչը պետք է համապատասխանեցված լինել Արցախի սահմանության հետ։ Եվ այս պայմաններում չէր ունենա Արցախի նախագահ այն իշխանությունը, որը այսօր ունի, իսկ այսօր նաև լեգիտիմության խնդիր ունի նաև այս դեպքում Արայիկ Հարությունյանը, եւ որոշակիորեն նաև քաղաքական համերաշխության խնդիր կլուծվեր, ըստ էության նաև ճանապարհ բացելով քաղաքական ճգնաժամի հանգուցալուսման համար։ Խոսքը անվտանգության խորհրդին որոշակի լիազորություններ տալ եւ 90-ականների պետական պաշտպանության կոմիտեին հատուկ ինչ որ նոր մարմին ձևավորելու մասին է։ Ոչ, այդ մարմնի ձևավորման հարցը եւս որոշակի քննարկման տիրույթում էր, բայց խոսքը դրա մասին չէր։ Խոսքը անվտանգության խորհրդի քարտուղարի գրասենյակի ներքո անվտանգությանը վերաբերող բոլոր հարցերը, այդ թվում ոստիկանության, արտակարգ իրավիճակների պետական ծառայության, ազգային անվտանգության ծառայության նախարարության համակարգման տակ դնելու մասին էր, ինչպես նաեւ փաստաթղթային հաստատում այն մասին, որ այս խնդիրների լուծման ճանապարհին Արցախի նախագահը պարտավոր է լինելու խորհրդակցել քաղաքական մյուս ուժերի հետ։ Այսինքն, սահմանադրության, Արցախի սահմանության շրջանակներում գծվելու էր որոշակի խաղի կանոններ, որի պայմաններում Արցախի նախագահը չէր ունենալու այն լիազորությունները, որ այսօր ունի, եւ մի մեծ թվով կարևորագույն հարցերի շուրջ որոշումները կայացնելու էր այդ քաղաքական ուժերի հետ խորհրդակցության արդյունքում։ Այսինքն նախագահից միայն ստորագրելն է մնում ըստ էության։ Չեմ ցանկանում նշեմ, որ նախագահը զուտ խորհրդանշական դերակատարություն էր պահպանելու, բայց իր կողմից իրականացվող որոշ քայլեր, գործողություններ պետք է անպայման համաձայնեցված լիներ քաղաքական մյուս ուժերի հետ, այն ուժերի հետ, որոնց հետ քաղաքական համաձայնություններ ձեռք բերվելու եւ որի հիման վրա ազգային համաձայնության կառավարություններ ձևավորվելու։ Պարոն Աբրամյան, կուզեմ մի քիչ ընդգրկում պատասխանեք, թե կոնկրետ ինչ ազդեցություն ունեն ռուս խաղապանները Արցախի ներքին կյանքում, հա, մենք տեսնում ենք, որ նաեւ սոցիալական հարցեր են լուծում, դա այսպես պոզիտիվ էֆեկտով, բայց կան նաեւ բացական էֆեկտով միջամտություններ։
Այս պահին 60-ական միջամտությունները չեմ արձանագրել, քաղաքական իշխանության վրա նրանց ազդեցությունը որևէ ձևով իմ համար չափելի չէ եւ տեղյակ չեմ որևէ գործընթացի մասին, որտեղ կա ռուսական միջամտություն։ Միգուցե որոշակի հարցերում կա փոխհամաձայնեցում, բայց ակտիվ այնպիսի միջամտություն, որը 60-ական պրոցեսների համար կարող է ճանապարհ բացել, ես առ այս պահը չեմ տեսել։ Ռուսական կողմը բավականին ակտիվ աշխատում է սոցիալական, հումանիտար ուղղվածությամբ, չեմ բացառում, որ հետագայում կարող է հնարավորություն ստեղծվել նաև սոցիալական հումանիտար ավելի շատ ընդգրկված տնտեսական բլոկով, որովհետև այս տեսանկյունից պետք է հասկանալ, որ ռուսական կողմը Արցախում իր ներկայության ամրապնդմամբ ընդլայնման ինչ չէ, նաև Հայաստանի դեպքում նաև իր աշխարհակահաղական եւ ռեգիոնալ շահերն է նաև առաջնողում, եւ այս տեսանկյունից պետք է ձևավորել երկու կողմերի համար համընդհանուր շահերը եւ այդ շահերի շուրջ փորձել աշխատել եւ դրանից ստանալ նաեւ բացի անվտանգությունից նաեւ դրա տնտեսական էֆեկտը։ Կարկնում եմ, համոզված եմ, որ Ռուսաստանի շահերից է բխում Հայաստանի եւ Արցախի զարգացումը, անվտանգության ապնդումը, ոչ միայն ռուս հայկական համագործակցության բնույթից, խորությունից կամ դրա դաշնակցային ռազմաբանական լինելուց, այլ նաեւ նրանով, որ Ռուսաստանի համար առասարակ ձեռնտու է այս տարածաշրջանում Հայաստանի հետ այսպիսի խորը մակարդակով համագործակցությունը։ Բնականաբար դա խնդիրներ առաջացնում Թուրքիայի Ադրբեջանի համար, շատ դեպքերում նաև միջնորդավորված արամեցյան որոշ երկրներ փորձում են նաև գործընթացների մեջ մտնել եւ այսպես ասեմ, բացական առումով կարող եմ նշել, որ դա բերում է նրան, որ թուրքական դերակատարությունը նաև այստեղ աճում, ինչը բնական է, որ մեր տարածաշրջանում միայն կարող է ցնցումների եւ անկայունության պատճառ դառնալ։ Եթե որոշակի կարճ ամփոփեմ նշածս, այսօր Հայաստանի խնդիրն է Ռուսաստանի հետ շահերը ներդաշնակեցնելու եւ ըստ այդամ անվտանգության շուրջ համագործակցությունը նաեւ խորը տնտեսական մակարդակի բերելու համար։